থেকে Ժամանակ ne հասունանում, որ Հայաստանը պետք է ընդունի Ստամբուլյան կոնվենցիա։ Ցավոք այսօր այդ նույն կառույցները լուրը են ոչ անելու անգամ, որ Հայաստանի Հանրապետության 120 000 քաղաքացի Ադրբեջան տերորիստ, ադրբեջանական տերորի ենթարկվում շրջափակման տեսքով։ Ո՞ր են Եվրոպական միության կառույցները։ Ինչու են միջազգային կառույցները լուր, եթե ձեր կերպ դեմոկրատիան պետք է լինի միայն ինչ-որ կոնվենցիաներ ընդունելու ժամանակ, ապա մենք դեմ ենք նման քաղաքականության իրականացմանը հայաստանյան տիրույթ։ Գտնվում ենք Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության գրասենյակի դիմաց։ Եվրոպական միությունը, որ աշխարհում մարդու իրավունքների եւ ազատությունների վրա հիմնված կառույց է, համենայն դեպս մենք այդպես գիտենք, որովհետեւ այդպես է Եվրոպական միությունը ներկայանում աշխարհին։ Այսօր իրավունք չունի լռելու այդ հանցագործությունների եւ հանցավոր քաղաքականության վերաբերյալ, ինչը որ վարում է Ադրբեջանը Արցախի ժողովրդի նկատմամբ։ Եվրոպական միությունը պետք է հասկանա, որ այսօր Արցախում 120 000 մարդ գտնվում է պատանդի կարգավիճակում Ադրբեջանի եւ նրա բռնապետ Ալիևի քմահաճույքների պատճառով։ Շինցու եւ որևէ հիմնավորում չունեցող բնապահպանական պատճառաբանություններով Ալիևը ուղակի ահաբեկման մեջ է պահում Արցախում ապրող մեր հայրենակիցներին։ Եվրոպական միության պատվիրակության հարգելի ներկայացուցիչներ, այս պահին ձեզ հետ խոսում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, որը ժողովրդի կողմից մանդատ է ստանում պաշտպանելու մարդկանց իրավունքները եւ ազատությունները։ Այսօր խոսում է մարդու իրավունքների պաշտպան, որը անգամ չի կարողանում ապահովել իր տուն վերադառնալու իրավունքը։ Ահա սա է Ադրբեջանի տեսքը, ահա սա է Ադրբեջանի դեմքը։ Եվ Եվրոպական միությունը, որը այսօր նախաձեռնել է եւ մասնակցում է հակամարտության կարգավորման գործընթացին, համենայն դեպս ջանքեր է ներդնում, պետք է հասկանա, որ նման չեզոքություն ու անկողնակալություն պահելով ուղղակի նպաստում է, որ Արցախի ժողովրդի իրավունքները ամենօրյա ռեժիմով խախտվեն։ Մի պահպանեք այդ անկողնակալություն կամ չեզոքություն կոչվածը, դա սպանում է մարդկանց արդեն 2 եւ ավելի տարիներ։ Մենք բազմիցս խոսել ենք, թե ինչ է կատարվում, ինչ է անում Ադրբեջանը եւ ադրբեջանական հանցավոր ռեժիմը Արցախի ժողովրդի նկատմամբ։ Սպանվում են քաղաքացիական անձինք, մարդիկ չեն կարողանում աշխատել իրենց գյուղատնտեսական հողերում։ Խաթարված է այսօր Արցախում ապրող երեխայի իրավունքները, 270 երեխա չի կարողանում հասնել իրենց ընտանիքներին, դասապրոցեսը դադարեցված է։ Ինչպես կարելի է լռել մարդու իրավունքների այդպիսի լայնածավալ խախտումների առաջ։ Արցախի փրկության, Արցախի ժողովրդի փրկության միակ ճանապարհը Արցախի Ադրբեջանի կազմից դուրս, Ադրբեջանի կազմից դուրս Արցախի անկախության ճանաչումն է, այլ տարբերակ չկա։ Ես չեմ ասի անջատում հանուն փրկության, այլ կասեմ ճանաչում հանուն փրկության, որովհետև Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունքը իրացրել է 30 տարի առաջ։ Պետք է ճանաչել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ փրկել այդ ժողովրդին։ Ճանաչում հանուն փրկության, ճանաչում հանուն փրկության, ճանաչում հանուն փրկության, Հիմա խոսքը փոխանցեմ Արցախի Հանրապետության նախկին մարդու իրավունքների պաշտպան պարոն Արտակ Բեգլարյանին։ Ես
Սիրելի արենակիցներ, շնորհակալ ենք, որ բոլորդ այստեղ եք։ Շնորհակալ ենք, որ ձեր սիրտը ցավում է Արցախի համար, Արցախում պատանդառված մեր 120,000 հայրենակիցների համար։ Շնորհակալ ենք, որ դուք գիտակցում եք Արցախի կարևորությունը եւ Արցախի բացառիկությունը համայն հայության եւ հայոց ազգային պետականության համար։ Եվ մենք հուսանք, որ Հայաստանի Հանրապետությունում բնակվող մեր մնացած բոլոր հայրենակիցները այսպիսի ակցիաներով կամ այլ գործողություններով տեղեկատվական թե ոչ տեղեկատվական բնույթի իրենցից կախված առավելագույնը կկատարեն Արցախի մեր հայրենակիցների անվտանգության, պաշտպանության, իրավունքների ապահովման եւ միջանցքի ճանապարհի բացման ուղղությամբ։ Շնորհակալ ենք, որ գործուն քայլեր դուք էլ կատարում եք, զրկանքներ կրում եք, ինչպես Արցախի մեր հարազատներն են զրկանքներ կրում, հանուն մեր պայքարի, եւ մենք միջազգային հանրության բոլոր դերակատարներից, տվյալ դեպքում Եվրոպական Միությունից եւս պահանջում ենք ոչ միայն հայտարարություններ, այլ նաեւ գործնական քայլեր Ալիևյան ռեժիմի սանձերը քաշելու համար, որովհետեւ այս նորանոր հանցագործությունները, այս ցեղասպանական հանցագործությունները շարունակությունն են հայատյաց եւ ցեղասպանական շարունակական քաղաքականության հետևանքն են ադրբեջանական անպատժելիության, Ալիևյան ռեժիմի անպատժելիության եւ Եվրոպական Միության եւ ամբողջ միջազգային հանրության իմպոտենտության, լռության, անգործության եւ այդ պատճառով այս հանցագործությունները եւ նախորդ բոլոր հանցագործությունները ընկած են միջազգային հանրության բոլոր դերակատարների խղճի վրա, ամեն մեկի մասով իր պատասխանատվության բաժնով, նույնը Եվրոպական Միության մասով։ Այդ պատճառով խնդրում եմ, եկեք վանկարկենք ոչ ցեղասպանությանը, ոչ ցեղասպանությանը, ոչ ցեղասպանությանը, ոչ ցեղասպանությանը, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը, վերջ տալ անպատժելիությանը, վերջ տալ անպատժելիությանը, վերջ տալ անպատժելիությանը, վերջ տալ անպատժելիությանը, դադարեցնել իմպոտենտությունը, դադարեցնել իմպոտենտությունը, դադարեցնել իմպոտենտությունը, դադարեցնել իմպոտենտությունը, չվաճառել արժեքները նավթի ու գազի դիմաց, չվաճառել արժեքները նավթի ու գազի դիմաց, չվաճառել արժեքները նավթի ու գազի դիմաց, չվաճառել արժեքները նավթի ու գազի դիմաց։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ կբաժանվեն կամ արդեն բաժանվել են թղթեր, խնդրում եմ պատրաստեք նաև թղթե ինքնաթիռներ, որպեսզի վերջում մենք դրանք նետենք Եվրոպական Միության պատվիրակության գրասենյակի ուղղությամբ, որպես խորհրդանիշ, որ հիմա խիստ անհրաժեշտություն կա օթային ճանապարհ ևս բացելու Արցախի համար։ Դա ևս կյանքի հումանիտար ճանապարհ է, եւ Եվրամիությունը իր բոլոր գործիքակազմերը նույնպես պետք է գիրառի, որպեսզի օր առաջ, ժամ առաջ Արցախի օթային ճանապարհը բացվի։ Բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ։ Ժողովուրդ ջան, շնորհակալ ենք եւ ուրախ ենք, որ այս բոլոր ակցիաներին, մեր բոլոր բողոքի միջոցառումներին եւ բոլոր հնարավոր արշավներին միացել է նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախորդ պաշտպան պարոն Թաթոյանը, եւ ձայնը փոխանցում ենք իրեն։
Այն ամենը ինչ հիմա կատարվում է բացահայտ ադրբեջանական իշխանությունների համար անպատժելիության հետևանք է, որովհետև նրանք զգում են, ինչ որ անում են, ձերքերից եթե գալիս է, չկա պատիժ նրանց համար, էլ ավելի մեծ տեմպերով շարունակում են։ Ակնհայտ է, որ այն ամենը ինչ տեղի ունեն, և նրանք արդեն չեն էլ այլևս թաքցնում, նրանց կազմակերպածն է։ Սկզբում փորձեցին մի քանի ձևեր անել, իբր թե ձևացնել, թե անկախ ակտիվիստներ են, չգիտեմ ինչ են, բայց հիմա արդեն անգամ նրանք են ընդունում, որովհետև սա նրանց բացահայտ քաղաքականությունն է, և այստեղ անչափ կարևոր է ապահովելու նրանց պատասխանատվությունը, որովհետև այդ իշխանությունները պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից հետո այդպես էլ որևէ պատասխանատվության չենթարկվեցին։ Խոսքը չի վերաբերում միայն այն հանցագործներին, այն ռազմական հանցագործներին, որոնք խոշտանգում էին ու խախտումներ էին, մենք խախտում էին մեր հայրենակիցների իրավունքները, այլ հենց իշխանություններին, որովհետև սա նրանց տարիների քաղաքականությունն է, և այն ինչ տեղի է ունենում հենց դրա հետևանքն է։ Սա չսանձելու դեպքում նրանք որևէ բանի առաջ կանգ չեն առնելու, և հիմա եվրոպական երկրների համար հատկապես անհրաժեշտ է ցույց տալ, որ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը, որի մասին այդքան խոսվում է, այդքան քննարկվում է, ոչ թե պարզապես բարերեն, այլ իրական կյանքում իրական գործող սկզբունքներ են, որ մեզ համար մենք ոչ թե դրանք դիտարկենք կամ մեզ վրա զգանք իբրև ընդամենը գեղեցիկ բարեր, որոնք արտատպված են որևէ թղթի վրա կամ ինտերնետային կայքերում, այլ մարդկանց կյանքի համար, նրանց իրավունքների երաշխավորման համար գործող կոնկրետ սկզբունքներ են։ Ժամանակն է ցույց տալու համար, որ չկան երկակի ստանդարտներ, հակառակ դեպքում մեր աչքի առաջ ընդամենը երկակի ստանդարտներ են, որ երբ խոսքը գնում է տնտեսական շահերի մասին, աշխարհաքաղաքական տարբեր խաղերի մասին, ուրեմն մարդը իր իրավունքներով մղվում է ընդհանրապես երկրորդական պլան։ Սա ամենակարևոր ուղերձներից է, որ անհրաժեշտ է, որպեսի միջազգային հանրությունը ապահովի դրա կիրառությունը, որ ոչ թե մեզ հետ հանդիպումների ժամանակ մտահոգություններով կիսվեն, այլ նաև տեղի ունենան այո գործնական քայլեր։ Այսօր մեր հայրենակիցները 120,000-ից ավել մարդ շրջափակման մեջ է գտնվում։ Ավելին, այս քաղաքականությունը ուղղված է ոչ միայն հենց ինքնին Արցախի դեմ, այլ սա հայատյաց թշնամանքի քաղաքականության մաս է, և այս քաղաքականությունը պետք է ավելի լայն կոնտեքստում դիտարկել, հետևաբար նրանց նկատմամբ վերաբերմունքը պետք է լինի ըստ այդը։ Եվ այսօր մեր քաղաքացիների ներկայությունը այստեղ, թե Հայաստանից, թե Արցախից, հենց ուղված է այդ սկզբունքների ապահովմանը, միջազգային պահանջների գործադրման ապահովմանը, որովհետև Արցախի համար, Արցախի մեր հայրենակիցների համար անհրաժեշտ են երկարաժամկետ երաշխիքներ։ Խոսքը չի վերաբերում մեկ կամ երկու անգամ ճանապարհ բացելուն, որ Ադրբեջանը կազմակերպի ճանապարհի փակելը, հետո տարբեր ճնշումներով կամ դիվիդենդներ շահելով բացի այդ ճանապարհը, բայց դրանից հետ երկու օր հետո նորից էլի փակի ճանապարհը իր քաղաքական ու ռազմական տարբեր նպատակների համար, հետևաբար անհրաժեշտ են երկարաժամկետ երաշխիքներ։ Եվ նաև մենք շնորհակալ ենք այն եվրոպական երկրներին, ովքեր արձագանքում են, բայց անհրաժեշտ են գործնական քայլեր, որտեղ դրանք խիստ անբավարար են, որտեղ դրանք արդյունք չեն տալիս ընդհանրապես, քանի որ Ադրբեջանի դեպքում գործ ունենք խորքային տարիներով թշնամանքի ու էթնիկ զտումների քաղաքականության հետ։ Հիմա, ինչպես արդեն հայտարարվել է, ինքնաթիռները, որոնք որ թղթից պատրաստված են, մենք պետք է նետենք դեպի Եվրոպական Միության պատվիրակության դարպասներից ներս, դրանից հետո մենք շարունակելու ենք մեր ակցիաները Ռուսաստանի Զարթնության դեսպանատան, այնուհետև Ֆրանսիայի դեսպանատան, Միացյալ Թագավորության դեսպանատան առջև ու վերադառնալու ենք ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, շարունակելու արդեն այնտեղ մեր գործողությունները։ Այո, կարող եք առաջանալ և… Ես
շատ ճշտի նամակն է հանձնել։ Այդ հոմոտին այլ ով է հանձնելու։ Ով նամակն ով է հանձնելու։ Չէ, ես էս կանչեմ։ Ներողություն, մուտ ազատ պայք էլ է հնարում։ Իրանք չի հելեն էլ է։ Չէ, թո իրանք ասել, թո իրանք ասել, ես ասել եմ աշտել։ Հետ հետ նասել, որ հետ նասել, որ հետ նասել, դուք մոտեցեք, որ փոխանցեք, էլ է, ենք ասել, ենք ասել, ենք ասել, ենք ասել, ենք ասել, ենք ասել, ենք նաև ներկայացուցչին որոշակի պատվիրակության ղեկավարին մեսիջ ուղարկենք, որ Արցախի ՄԻՊ-ը մի քանի անգամ փորձել է ձեզ հետ հանդիպել, դուք անընդհատ մերժում եք այդ հանդիպումը։ Ուղղակի փոխանցեք, որ մենք էլ մարդ ենք, մենք էլ զբաղվում ենք մարդու իրավունքների պաշտպանությամբ և այդ համարձակությունը դրսևորի ու նաև մեզ լսի։ Եվ ասեք, որ չի կծում Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Thank you.